Աստոս Սրբազախոսքեն, Դիգարտամ Մատթեոս Ավետարանին, 4-րդ գլուխեն, 1-11 համարները, եւ մեր նյութը բդլա Հիսուսի փորձությունը. Մատթեոս 4:11. Այն ադեն Հիսուս անաբադը դարվեցավ Սուրբ Հոգին, որպեսզի սատանայի փորձվի. Եվ 40 ծորեկ ու 40 գիշեր ձոմ բայել են յետքը անոթեցավ։ Եվ փորձող անոր մոդենալով ասավ. Եթե թուն Աստծո որդի ես, ասե որ այս քարերը հացը լան։ Անիգա պատասխան տվավ ու ասավ. Քրված է թե ոչ միայն հացով գաբրի մարդ, հաբայն ամեն խոսքով, որ Աստծո բերնեն գել է։ Այն ադեն սատանա արավ դարավ զանիգա Սուրբ քաղաքը, Եվ գայնեցուց զանիգա դաջարին աշտարագին վրա։ Ու սավանոր, եթե թուն Աստծո որդի ես, քեզ ասկե վարձըք է, վասնզի քրված է թե իր հրեշտակներում պիտի ապսպրե քեզի համար, ու ցերկերնում վրա պիտի վերցնեն քեզ, որպեսի չլա թե ոտքդ քարի զարդես։ Հիսուսը սավանոր, թարցյալ քրված է, կուդերասվածը չպործես։ Սատանա նորեն արավ հանեց զանիգա խիստ բարձր լերամը վրա և ցուցուց անոր աշխարի բոլոր թագավորությունները ու անոնց փառքը։ Ու սավանոր, ասոնք ամենը քեզի կուտամ, եթե ինաս ինձ երկրպագություն ունես։ Այն ադեն Հիսուս սավանոր, յետիս գնա սատանա, վասնզի քրված է թե կուտեր Աստուծույթ երկրպագություն ունես ու միայն զանիգա բաշտես։ Այն ադեն սատանա զանիգա թողուց, եւ ահա հրեշտակներ եկան ու անոր սպասավորություն գնեին։ Երեք ավետարանիչները Հիսուսի փորձության թեպ կգիհիշեն եւ եղելու թենեմը յետ կգիհիշեն սակայն։ Եվ այդ եղելությունը Հիսուսի մկրտությունն էր, որ ունարիտով Սուրբ Հոգին անոր վրա իջավ զինքը օձելու նախքան իր ծառայության սկսիլը, ինչպես Եսայի մարգարեության մեջալ հիշված է այս մասին, ուր գսե Եսայի 61:1. Դեր Եհովայի Հոգին իմ վրաս է, վասն զիզիս դերը օձեց, դերը զիս օձեց, ուզիս խրգեց աղկատներուն ավետիս տալու, գոդրած սիրտ ունեցողները բժշկելու, քերիներուն ազատություն և պանդարգյալներուն պանդի պացվիլը հրադարագելու։ Ուրեմն Հիսուս օծված էր Աստուծո փրկության ծրագիրը կործադրելու համար, և այս բնականորեն կնշանակեր սատանային կողմէ փորձվիլը կամ փորձության ենթարկվիլը, ու անոր հարձակումներուն թիրախ թարնալ իր ամբողջ ծառայության ընթացքին։ Չարին նպատակը Հիսուս մարդը մեղքի մեջ ծկել էր, ինչպես Աթամը մեղքի մեջ ծկեց։ Չմոռնանք, թե Հիսուս որպես մարդ կփորձվի, և եթե հաջող էր մարդարարած իր մեղքերու մեջ պիտի մնար, մերած պիտի մնար, անհույս և անլույս։ Ինչպես ասի, բեք չէ մորնանք, թե Հոս Հիսուս որպես մեզիպես մարմին հակած մարդ կփորձվի։ Բողոս Հարակյալ վերջին Աթամը խոսքը կքործածե և կփացադրե, թե ինչպես առաջին Աթամը փորձվելով մեղքի մեջ ընկավ իր հետ նաև ամբողջ մարդկությունը, սակայն վերջին Աթամը Հիսուս մարդը փորձվելով հաղթեց փորձիչին և բոլոր մարդոց փրկության միջոցը դարձավ։ Այս հատվածի մեջ կտեսնենք, թե սատանան կփորձե վերջին Աթամը Հիսուս մարդը զայն մեղքի մեջ ցկելու համար և փրկության ծրագիրը խափանելու համար։ Ինչպեսի մեղքի մեջ կարելի էր Հիսուսի ցկել։ Աթամի մեղքի մեջ ցկեց առաջին մարդը։ Հիմա
Արդյոք խորացեք թե աթամ ինչպեսի մեղմը կորձեց, ինչպեսի լուրջ մեղմը կորձեց, որ պատճառ դարձավ թրախտեն վդարվելու և ամենածանր բադիժներու ենթարկվելու։ Աթամի կորձած մեղկը այսօր ընդհանուրին գոհ են մեղք չսեպվիր հաբա արաքինություն։ Ինչ էր արդյոք աթամի կորձած մեղկը։ Եթե ովև է մեղում հարցնենք, մեղկերու ցանկը շին է, մեզի պիտի հիշե մարդասպանություն, քողություն, շնություն, ասորանոր իրավունքը հափշտակել, անարդարություն, ուրիշ ինչ կարելի էր։ Աթամ մարդասպանություն չրավ, մեկը չգար, առանցին էր, շնություն չրավ, քողություն, որու ինչը պիտի գողոպտե, բոլորը իրս գողոտյան տակ է, ինչ չրավ, գախարդություններով սպաղեցավ, չարախոսություններով, որու։ Աթամին կորձած մեղկը հբարդություններ, հբարդություն, սուդին հավադած, և այսպես սատանան փորձեց ձայն և մեղքի մեջ ցկեց։ Չարը Հիսուսի միջոցով կամ Հիսուսի փորձելով ուզեց անոր մեջ հբարդություն ներշնչել։ Թուն Աստծո որդի ես, թուն Աստծո որդի ես, այս քարերուն հացր է, թուն բարձ մեկը չես։ Եվ մեծ բաքի աշ շրջանին այս նյութը պապակեցա, ձեզ հետ բաժնեցիլ և խորհրդածել, և այն կարևոր գետերը վերարտել, և գարկմը ճշմարտություններ ձեր ուշադրության անցնել, այն ճշմարտությունները զորացված կուզե մեզի սորվեցնել։ Մենք կհավատանք, թե ինչ որ կրվեցավ, մեր սորվելուն համար կրվեցավ, ինչպես կսե առաքյալը Հրոմայեցվոց թուղթի մեջ 15:4 և առաջին Կորինթացից 10:11։ Հիսուսի փորձությունը տեսնելու ենք որպես օրինակ, և փառք ունենք, որ Սուրբ Հոգին երեք ավետարանիչներու ներշնչեց և անոնք արձանագրեցին, որպես երբ փորձիչը մեզալ փորձե, գիտնանք թե ինչպես կգրնանք հաղթել, ինչպեսի միջոցներով կարելի է հաղթել։ Ոմանք փորձություն և փորձանք զիրար կշփոթեն, երբ փորձությանը մեջ եք անցնին, փորձակ կնկատեն և խուճապի կմատնվին։ Փորձությունը քննություն է, դոքիմասիա, որ գսե հունարենի մեջ, քննություն է, փորձանքը բադուաս է, աղետ է։ Երբ Աստված մեզ կփորձե, մեր հավատքը զորացնելու, մեր կյանքերը դաշելու ու մեր սրդերը մաքրելու գծարայեն։ Աստուծո մեզ փորձելու նպատակը այս է, իսկ երբ սատանան կփորձե, մեզ գուզե մեղքի առաջնորդել, ու երբ կմեղանչենք, կհաղթվինք և ադիկա բադուասի թուրեր կփանա և գրնա մեծ աղետ մը ըլլալ։ Երբեմն փորձությունը այնքան զորավոր կճնշե հավատացյալին վրա, ձանր գլլա, որ հավատացյալը չգրնար աղոթել, այնքան ճնշված գլլա, որ դերոջը առջև գեցած չի գիտեր ինչ պիտս է։ Ես հոս եմ, ով դեր, միայն հատ կայն գրդնասել, այն կայն, որ ճնշումի դակ գլլա, փորձությունը դժվար բարակային մգանցնի, չի գիտեր ինչ պիտս է, ինչպես պիտաղոտ է, սակայն Սուրբ Հոգին օգնության կհասնի հավատացյալին։ Եվ այդ վիճակը Աստուծո կբարձրացնի։ Այս վիճակին ակնարկելով առաքյալը գսե, նույնպես հոգինալ օգնության կհասնի մեր դգարություններուն։ Հունարեն բնակիրը ասթենիաս գսե, ասթենիաս հոգեկան ճնշումներու, հիվանդություններու ակնարկ է։ Արոստոս
մարմինին ֆիզիկական հիվանդության գաղտնարկ է։ Ուրեմն այստեղը շարնագելով գսե, քազ ինչ աղոթելու ենք չենք գիտեր, ըստ արժանապույն չենք գիտեր, բայց ինք հոգին բարեխոս կլա մեզի համար անպարպար հարաճանքներով, չենք գտար ինչ պիտես ենք, ինչ պիտի խոր, բայց Սուրբ Հոգին մեր այս վիճակը Աստուծո կբարձրացնի։ Հրոմայեցիս 8:26-րդ համարի մեջն է։ Սուրբ Հոգին քոր ձեռոն մեկնալ այս է, այս վիճակներում մեջ օգնության հասնելն է։ Հայերեն օգնություն գսե, փնակիրը սինանտիլավան է ստեգսե, որ գնշանագե արակ օգնության հասնել, շատ շուտով նաև գնշանագե օգնել փանի մդիրանալու համար, նաև գնշանագե օգնել հենարան ըլլալով։ Երբ փորձության մեջ եք անցնիս, Սուրբ Հոգին օգնությունը խնդրե, դրամատրվե անոր, և ան օգնության պիտի հասնի։ Գարտացինք, Հիսուս անաբադը դարվեցավ, անշուշտ ոչ թե գամքի անգախ, շիդակ թարգմանությունը առաջնորդվեցավ։ Սուրբ Հոգին Հիսուսի մեջ փնագելով անոր հետ մեկ մարմին էր, հետևաբար Հիսուս մարդը Սուրբ Հոգին դրամատրված էր, և Սուրբ Հոգին ձայն առաջնորդեց չարին թեմ պայքարելու, անգե փորձվելու ու անոր հաղթելու։ Հիսուս պետք ուներ փորձվելու, այո, պետք ուներ, Հիսուս պետք էր փորձվելով հաղթեր, որպեսի մեր հաղթությունը ապահովել։ Առանց փորձության ինչպես պիտի հաղթեմ։ Առաջին ատամին փորձեց, մեղքի մեջ ցկեց, և հիմա վերջին ատամ Հիսուս մարդը պետք էր փորձվեր։ Հիսուս որպես մարդ ատամի նման փորձվելու էր, և այսպես վերջին ատամը փորձվելով հաղթելու է, և փառք ուտանք հաղթեց դեր Հիսուս փորձության։ Եվ այս փորձության մեջ մեր սորվելիք առաջին տասը, երբ Սուրբ Հոգիով գարաճնորդվինք, փորձության գահաղթենք, փորձութենը հաղթական դուրս պիտիքանք։ Սուրբ Հոգիով երբ գպայքարինք, հաղթությունը երաշխավորված է։ Երբ առաջին ատամին նայինք, պիտի հուսահատինք, մեղքի մեջ չինգավ, սակայն երբ վերջին ատամին Հիսուսին նայինք, հույսով կներշնչվինք և հաղթող կլինք։ Այո, Հիսուս պետք էր փորձվեր մեզի օրինակ թողելու համար, ցույց տալու համար, թե երբ Սուրբ Հոգիով գարաճնորդվինք, փորձի չին պիտի հաղթենք, իսկ երբ գահաղթվինք, փորձի չեն, ուրիշները հանցավոր չանենք, բաճարապանություններով զանոնք չմեղատրենք։ Մատթեոս և Ղուկաս ավետարանիչները Հիսուսի փորձությունը կնկարագրեն, կհիշեն, թե երեք անգամ սատանային կողմէ փորձվեցավ։ Անշուշտ առավ դարավ փարը հարգելի անոնք, որոնք կհավատան, թե սատանան թեմը ելավ, Հիսուսին ձեռքեն բռնեց, առավ դարավ, ես անձնապես այդպես չեմ հավատար, սատանային փորձությունները երկու գլխավոր միջոցներով է։ Առաջինը մեր մտքի վրա գարցակի, մեր մտքին գուկա, ետքը մարդիկ կգործած է, ուրիշ միջոցներ ան, բայց փուն հարցակումները սատանային մտքին միջոցով է։ Եվ Ղուկաս ավետարանիչ դա 4-րդ գլուխին մեջ, որ կնկարագրե Հիսուսի փորձությունը, հոն գսե 4:5, և սատանա բարձր լեր մահանելով զանիգա, աշխարի բոլոր թագավորությունները ցուցուց անոր վարգյանի մեջ։ Ինչպես կլա վարգյանի մեջ բոլոր աստո թագավորությունը լսել։ Ուրեմն գավադամ, թե Հիսուսի մտքին եկավ 40 օր առաջին փորձությունը,
հոս, որ կգարտանք երրորդ համար։ Եվ փորձող անոր մոդենալով սավ, եթե թուն աստծո որդի ես, ըսե այս քարերը հացլան։ Հիսուս 40 օր անոթի ու ձարավ դգարության մեջ, սադանան ինչպես որ մեզյալ գուկա գպսպսա, թուն աստծո որդի ես հրամայ է քարթողլան։ Ինչ քեզ համար ինչ է որադի, իշխանություն ունիս։ Բայց Հիսուս գբադասխան է ասելով, ես հրամայելու չեգա, ես աստուծո գանքը գադարելու եգա, ես հնազանդելու եգա։ Հարցը ես ինչ կրնամ ընել չէ, հարցը հայրը ինչ կուզե ինձ մե որնեմ։ Ճշմարիտ ուտելիքը հացը չէ, այլ աստծո գանքին համացայն կորձելն է։ Հիսուս մարդը լման աստուծո գամքին ենթարգվեցավ։ Վասնզի, ես իմ գամքս չեմ փնտրեր, հաբա անոր գամքը, որ զիս ղրգեց, Հովաննու 5:30։ Մենք ալ լման աստծո գամքին ենթարգվելու ենք։ Այս որոշումը թյուրին չէ, սակայն երբ գիտակցինք, թե աստուծո գամքը բարի է, և մեզի համար հաճույք է, ուրախություն է, զվարճություն կպատճառի, ուրախություն կպատճառի, այս գիտակցությունը գթյուրինցնե մեզի աստուծո գամքին ենթարգվելը։ Բայց հասկանալն է, որ աստված բարի է, անոր բոլոր քորձերը բարի է, աստուծո ծրագիրները բարի են, ան ամեն բան մեր բարեկին համար ստեղծած է։ Տիտեցեք փուսական աշխարը, աստուծո սիրույն և փարության գնիքը գտեսնենք։ Մենք գիտենք, թե մեր մարմինը հող է շինված է, և մեր մարմինը սննդանյութերու պետք ունի, որպեսզի աճի, վիտամիններով պետք ունի, երկաթ է, ֆոսֆոր է, կալցիում է, պոտասիում է, ես քիմիաքետ չեմ, հիշացներս կպավեն, մենք այս սննդանյութերում պետք ունինք, և ասված մեր մարմինին պետքը մեզի տալու համար փոխանակ հող գերեք ասելու, հողին հրամայեց, որպեսի բդուղներ, պույսեր արդատրը, որպեսի մեր մարմինը, սնունդը, մարմինի սնունդը ուրախությամբ ստանանք, հաճույքով ստանանք, խնձորը գուտես մի չավոր, մեջը ինչ սննդանյութեր կան, ձիրանը գուտես, խաղողը, թուզը, ասված բարի է, ասված բոլորը մեզի համար ստեղծեց։ Աստուծո գամքը մարդուն համար բարի է։ Հիսուս մարդը ասավ, ուրեմն, ես հրամայելու եկած չեմ, ես եկած եմ հորս գամքը գադարելու։ Մենք գալ նույնը ասելու ենք, ես աստուծո գամքը պիտի գադարեմ, հետաքրքրված եմ անոր գամքով։ Առաջին փորձության մեջ սադանան ուզեց հպարտություն ներշնչել, սակայն ծախողեցավ։ Երկրորդ փորձությունը ուզեց Հիսուս մարդու մեջ գասկաց արտընցնել աստուծո խոստումին վրա։ 5-7 համարներու մեջ գգարտան։ Այնադեն սադանա արավ դարավ զանիգա սուրբ քաղաքը և գայնեցուց դաջարին, զանիգա դաջարին աշտարագին վրա։ Դրա բանական չէ, մա սադանան եկավ ցերկեն բռնեց Հիսուսալ ցերկը դվավ քիտնալով, որ սադանան է միասին քալեցին, դրա բանական չէ, բոլորը մտքին եկավ, այո դարավ քրված է, բայց մենք հասկանալու համար ուսավանոր, եթե թուն աստծո որդի ես, քեզ ասկևարծը կե, վասնզի քրված է, թե իր հրեշտակներուն պիտի ապսպրե քեզի համար, ու ցերկերնու վրա պիտի վերցնեն քեզ, որպեսի չլլատ է ոտքդ քարի զարնես։ Հիսուսը ասավ անոր, դարձյալ քրված է, թե կուդեր աստվածդ չփորձես։
Գասկած արտացնել ուզեց Աստուծո խոստումին վրա։ Եվ անկուտը 51-րդ սաղմոսացեն մեջբերում գնե։ 51-րդ սաղմոսացին 11-12 համարները գսե։ Վասն զի իր հրեշտակներում պիտի ավսպրե քեզի համար, որքու բոլոր ճամփաներուդ մեջ քեզ բահեն։ Անոնք ցերկերնում վրա պիտի վերցնեն քեզ, որ չլաթե ոտքդ քարի զարդնես։ Այստեղ դերոջը վստահողին խոստում գա։ Աստուծո խոստումի գասկածիլը անհավատության արդյունքն է։ Փորձության ժամանակ չարը գուզե, որ մորնանք Աստուծո հավատարմությունը, անոր փարությունները, և մեր միտքը սպաղեցնենք փորձության մեջ, փորձությունով, փորձությունը դեսնելով։ Ինչպես որ Պետրոս, երբ աչքերը ալիքներուն վրա գետրոնացուց, մորցավ անոր, որ ասավ եգուր, Հիսուս ասավ եգուր քալե, և եկավ քալեց, սակայն երբ փորձությունը դեսավ, մորցավ, ճիշտ այսպես էլ չարը գուզե մեզ ընել։ Երկրորդ փորձության ժամանակ ինչպես դեսանք, չարը Աստուծո խոսքը գործած է, անոր խոստումը գհիշե, սակայն այս խոստումի մեջ ամենակարևոր նախատասությունը չսավ։ Գարտանք, ինձի հետևեցեք և նկատի պիտարնեք։ 6-րդ համարը գսե, ու սավ անոր, եթե թուն Աստծո որդի ես, քեզ ասկե վարձըք է, վասնզի կրված է թե հրեշտակներում պիտի ավսպրե քեզի համար, ու ցերկերնում վրա պիտի վերցնեն քեզ։ Սակայն խոստումը ինչ գսե, խոստումը հետևյալը գսե, 11-12, վասնզի իր հրեշտակներում պիտի ավսպրե քեզի համար, որքու բոլոր ճամփաներուդ մեջ քեզ բահեն, անոնք ցերկերնում վրա պիտի վերցնեն քեզ, որ չլաթե ոտքդ քարի զարդնես։ Քու բոլոր ճամփաներուդ մեջ չսավ։ Քու բոլոր ճամփաներուդ մեջ, Աստված յուրաքանչյուրիս համար ծրագիր ունի, ճամփաներ, որոնց մեջ քալելու ենք։ Երբ այդ ճամփաներուն մեջ կքալենք, գրնակ մաքուր խիղճով, լման անոր վստահիլ։ Հաճախ այդ ճամփաներուն մեջ դժվարություններ կան, մեր դգարություններուն և թերություններուն պատճառով այդ ճամփաներուն մեջ է անցնիլը դժվար գերևա, և երբեմն մեզ սուղ քին կբան չվի։ Այսօր էդ մեկտեղ այդ ճամփաներուն մեջ ապահովություն գա, որովհետև Աստված քծած է այդ ճամփան, ու անոր գամքն է, որ մենք քալենք այդ ճամփաներուն մեջ։ Հովսեփ սուղքին վճարեց, սակայն հոժարեցավ Աստուծո ճամփաներուն մեջ ըլլալ։ Ան մաքուր խիղճով Աստուծո վստահեցավ, Քիդեր թե ամենադես Աստուծո աչքերը իր վրա էին, և դերը չարին փորձությունը բարի գործագից դարձուց։ Դանիել նույնպես Աստուծո ճամփաներու մեջ կքալեր, չարը զինքը արյուճներու կուպը առաջնորդեց։ Ոչ թե Դանիել ինքսինք արյուճներու կուպը առաջնորդեց զասված փորձելու համար, Աստուծո խոստումները զասված փորձելով չենք վայելեր, այլ անոր վստահելով գվայելին։ Սատանան խոստումը հիշեցուց, հրաշք պիտի վայելես, հրեշտակները ցերկերուդ մեջ գիշես այդ խոստումը, քեզի համար է, թուն Աստծո վստահերես, հրեշտակները պիտի վերցնեն քեզի, վեր։ Հիսուս կպատասխանե, «Քրված է, քու դեր Աստվածդ չփորձես»։ Քու դեր Աստվածդ չփորձես, այսինքն քու ցերկովդ վտանգավոր վիճակներ մի ստեղծեր, ետ գնալ Աստուծո միջամտությունը խնդրես, որպեսի հրաշք կատարե։
Դեր աստվածը մի փորձեր։ Իսկ երրորդ փորձությունը ութենդասը համարներու մեջ։ Սատանա նորեն արավ հանեց ծանիկա խիստ բարձր լերամը վրա և ցցուց անոր աշխարի բոլոր թագավորությունները։ Ուղղակի սկսե վարգյանի մեջ ցցուց։ Ուրեմն փարքը, թագավորությունից փարքը, ուսավ անոր, ասոք ամենը քեզի կուտամ, եթե ինաս ինձ երկրպագությունն ես։ Այն ադեն Հիսուսը ասավ անոր, «Եդիս գնա սատանա, բասնսի քրված է թե կուդեր աստծուց երկրպագությունն ես, ու միայն զանիգա բաշտես»։ Առաջին երկու փորձություններուն մեջ անկուտը ինքսին աստծո հագարակո մեկը չի ներկայացուց։ Առաջինեն Հիսուսը խնդրեց, որ փաստեր թե ինք աստծո որդի էր, հպարտություն ներշնչել ուզեց։ Երկրորդը աստծո խոստումին հետ առնչություն ուներ, գասկաց արտընցնելու և ուզեց, որ զասված փորձեր։ Իսկ այստեղ երկրպագության բաշտամունքի հարցեր։ Աշխարի բոլոր թագավորությունները ու անոնց փառքը քեզի կուտամ, եթե ինաս ինձի ու երկրպագությունն ես։ Ես եմ այս աշխարի իշխանը և պիտի թույլատրեմ քեզի, որ այս աշխարի մեջ թագավորություն հիմնես առանց խաչը բարձրանալու։ Եթե ինձ երկրպագես, խաչ ելնելու բեկ չունիս։ Բոլորը քեզի կուտամ, մտի գրե ինձ, երկրպագե, խաչ են գազադիս։ Այս փորձությունը հավատացյալներուն ամենօրյա փորձությունն է։ Անկուտը մեր մտկերում մեջ ալ այսպես չի արցագիր, չի պսպսար, խաչ գրելու դեղ Եգուր ինձ, ես իմ հպատակներուս լավակույն մարդնավոր զվարճություններով գուրախացնեմ, հիմար մի ելար, ով է եղերանոր եդևեն երտաս, խաչը պիտի վերցնես եդևեն երտաս եղեր, Եգուր ինձ, առանց խաչի, ես քեզ ուրախություն կուտամ, և շադեր, իրենց խաչը թողած են, և ալ Հիսուսի չեն հետևիր։ Դխուր լուր մոնի ոմանց, գուհուսամ ոմանց ըլլա։ Առանց խաչի չես գրնար Հիսուսի հետևողմը ըլլալ։ Գներեք, եթե ձանր է ասի, բայց աս է իրականությունը։ Առանց խաչի չես գրնար Հիսուսի հետևողմը ըլլալ։ Սուտ մարգարեներ ու վարդապետներ են, անոնք, որոնք գուսուցանեն, եթե Հիսուսի հետևիս, Հիսուս քու ուսեդ խաչեր ամենը կվերցնե ինքն իր վրա գառնե։ Հիսուս մեր մեղքերուն ձանրությունը վերցուց և իր վրա առավ։ Եվ ոչ թե խաչը։ Լավ լսե, թե դեր ինչ կսե, անոնց, որոնք ուզեն իրեն հետևիլ։ Ով որ իր խաչը չվերցներ ու իմ ետևս քար, չգրնար իմ աշակերտս ըլլալ։ Ղուկաս 14:27 Հիսուս ինք գսե։ Գարտա նաև Մատթեոս 16:24 Երբ ասված Բոս Արաքյալի նսավ, իմ շնորքս հերիք է քեզի, չի նշանակեր թե խաչը ուսին վրա են առավ։ Ոչ, հաբա, որ իմ շնորքիս մեջ զորություն գա, այդ խաչը պիտի գրես Բոս, այդ խայթոցը պիտի գրես։ Դերը չգրնար վերցնել, գրնա, հարցը աստծո կարողության մասին չէ։ Բոս, այդ խայթոցը պիտի գրես, բայց ես քեզի բետ եղած զորությունը պիտի դամ, որպեսի գարենա շալգել։ Հիսուս երեք փորձություններուն քրվելով պատասխանեց, սակայն երրորդին ասավ, «Եդիս գնա սատանա»։ Երբ հարցը բաշտամունքի հարց է, «Կուդեր աստուծուդ երկրպագություն ունես ու միայն զանիգա բաշտես»։
Չարին փոլոր կորձերը այս սուղությամբ է, որ մարդը աստուծպես ատ ուրիշ պաներալ բաշտ է։ Եսը, թրամը, ինչկերը և մեծ հաջողություն ծերծկած է, այսօր մարդիկ նյութաբաշտ և անցնաբաշտ դարձած են։ Աստուծո կորձին համար, եթե թրամ պիտիդան ծերքերնին գթողը, սրդերդին զարգը գլսես, ճնշումնին գպարսրանա, ինչ կուզես, պադրաստ է միայն քրբանից պիտպնար։ Բաշտամունքի հարցը ամենա լուրջ հարցն է։ Եդիս կնա սադանա, ես միայն իմ դերս պիտի բաշտեմ։ Այս հատվածի մեջ Հիսուսի փորձությունը արձանագրված է, սակայն մի խորիկ թե միայն հոս մեր դերը փորձվեցավ։ Սատանան շատ փորձեց, մարդոց միջոցով, խաչին վրա, մարդիկ թրտեց և սկսան ահագել, եթե թուն Աստծո որդի ես, ինչ որո՞ Սատանան ասավ, եթե թուն Աստծո որդի ես, քարերուն հրամայի հացրը, հաց թողոլան, և գեր, մեղչես, խելքըտ կործածը։ Եթե թուն Աստծո որդի ես, խաչեն բարի չիր, և քեզի հավատանք։ Ասկի ավելի բայձար հստակ ցայն, հիմա եթե խաչեն իջնաս, քեզի պիտի հավատանք։ Բայց մտիկ չրավ, եդիս կնա Սատանա։ Հիսուս փորձվելով հաղթեց և մարդուն փրկությունը ապահովեց։ Ուրեմն, շատ անգամ դերը փորձվեցավ։ Մենք ալ ամեն օր կփորձվինք, ամեն օր կփորձվինք։ Ուրեմն, եկեք ամփոփեմ և գուզեմ կարևոր ճշմարտություններ, որ այս թեպքինդ մեջ են, ասված գուզեմ մեզի սորվեցնել, արագ մը հիշեմ։ Առաջին, այս աշխարհի իշխանը Սատանան է։ Այս աշխարհը, որ մեջ գաբրինք, Սատանան գգարավար է, անոր համար այս տեսակ աշխարհի մեջ գաբրինք, անարդարություն գա։ Երբ աշխարհ գսենք սիրելներ, փնությունը չենք ակնարգեր, փնության մասին չէ, լերները, ձովերը, լիջերը, քեդերը, ոչ, հապա այս աշխարհին մտայնությունը, ապրելակերպը, սկզբունքը, սիստեմը, ուրեմն, այս աշխարհին իշխանը Սատանան է։ Հիսուսը ասավ, այս աշխարհի իշխանը գուքա, բայց ինձ դեմ փամը չունի, դեղը չգա, որ փռնե և մեղատրե։ Պողոս առաքյալը գսե, այս աշխարհի ասվածը անհավատներու մտքերը գուրցուց, որպեսզի ավետարանին բարի լույսը չձակի անոնց վրա։ Երկրորդ, այս իշխանության տակ, եթե Հիսուս փորձվեցավ, մենք էլ պիտի փորձվենք։ Ցավը, դարաբանքը, փորձությունը, հիվանդությունները մեր երկրավոր կյանքին անբաժան մասն են։ Երրորդ, պետք է պատրաստ լինենք, երբ փորձվենք, և ոչ թե փորձության մեջ պատրաստվենք։ Չորրորդ, փորձության հաղթելու համար Սուրբ Հոգիով առաջնորդվելու ենք և քրվածը քիտնալու ենք։ Հիսուս քրվածով պատասխանեց, փորձիչը քրվածով եկավ, սակայն ես ճշմարտությունը ներկայացուց։ Պետք է Սուրբ Գիրքը լավ քիտնանք։ Հինգերորդ, հպարտությունը մեծակույն մեղքն է։ Սատանան հավատացյալները ոճիրներ կործելու չարաչնորդեր, քողություններ ընելու չարաչնորդեր, հպարտության, այո, գարաչնորդը, հպարտություն գներշնչը։ Եվ մարդիկ, որոնք Աստուծո ադյան արչե պիտի թադաբարդվին, գխորիկ թե ասված պիտսե, այսպես սրիր, այնպես սրիր, անոր համար պիտի թադաբարդե, թուն այսպեսի կյանք ապրեցար, ոչ, գիտեք ինչու պիտի թադաբարդվի մարդը,
Vorobedev merjet astuzo şnorkı. Hıbar dutcan, ilk nar tarutcan vıstayetsak. Yes pariyem. Yes inçü bir daha başkar verir. At şnork ince amarçı. Pandar gelner unamare. Anok voronk megavoren. Ays ait ayn radzen. Yevaylen yevaylen. Yes inçürerem vor. Yes inç me pari marçıga. Հբար դուտյուրը ամենամեծ մեղքն է, որ մարդուն թադաբարդության պիտի առաջնորդ է։ Վեցերորդ, սատանան կփորձե հրաբուրիչ բաներ կործածելով։ Հրաբուրիչ, Հիսուսի աշխարհի փառքը ցուցուց։ Սակայն իր քույնը ցույց չդար։ Անկուտը ճուզեր, որ մարդիկ իր քույրջան հավատան։ Ադոր համար, երբեք մի խոյը սատանան ասպես, ինչպես որ նգարակրած են բոչով, գոդոշով, դկեղ թեմքով, երեսը արջևըտ պիտել է, երբեք, երբեք, շատ աղվոր ձևով պիտի մոդենակեզի, և ինչպես սի կլխավոր մոդեցումը, մոդեցումի ճամպան հոսը, միտքն է, պսպսուկներ, ծայներ գուտա կեզի, խորուրդներ գուտա, ասպես իր, այնպես իր, և այլ Բայց իր քույնը չի ծծուներ։ Ուրեմն, պետք է զգուշանանք։ Յոթերորդ, երբ փորձության հաղթենք, պիտի վարձադրվինք 11-րդ համարի մեջ։ Այն ադեն սատանա զանիգա թողուց և ահա հրեշտակներ ու անոր սպասավորություն կնեին։ Հրեշտակներ եկան, սպասավորություն կնեին։ Փորձության երբ կհաղթենք, նախ մենք ավելի ընդիր զդված ոսկեն ավելի մաքուր գլանք, ինչպես հոպ նահաբետ գսե։ Եվ ավելի հավատքի մեջ զորացած գլանք։ Այնինչ որ փորձիչը մեզի գուզեր փորձելով մեղքի առաջնորդել, երբ կհաղթենք, բարի կործագից կդառնա։ Փորձվելով և փորձության հաղթելով կհասկնանք, թե մեզի հետ եղողը աշխարհի մեջ եղող են զորավորը։ Այո, այս աշխարհի իշխանը սատանան է, սակայն ճշմարիտ հավատացյալ անոր հսկողության և իշխանության դակ չէ, որովհետև փրկիչը փրկած է զինք։ Ութերորդ, երբ կփորձվինք, պետք է գիտնանք, թե Աստված լուր ունի։ Լուր ունի մեր գրած խաչին չափը և ձանրությունը շատ լավ գիտե ան, և բետ եղած զորությունը պիտի դա մեզի որպեսի շալգենք։ Հիսուս փորձվեցավ, Հիսուս մարդը և հաղթեց, մենք ալ գրնանք հաղթել և փառք ունենք, որ շատ շատ անգամներ հավատացյալները ավելի հաղթող են, քան բարդվող են։ Ամեն անգամ, երբ փառք դերոջ կսես, սատանային հարված մտված կլաս, Փառք դերոջ հաղթություններ կդանին, բայց երբեմն գրիվներ կան, որոնց մեջ մեկ կբարդվինք, սակայն հաղթությունը մերն է, որով Հիսուս հաղթեց։ Եթե Սուրբ Հոգիով առաջնորդվինք, մենք անպայման պիտի հաղթենք, և օրը այս փորձությունները վերջ պիտի գտնեն։ Երբ դերը կա, մեզ իր քով առնե, ալ փորձությունները պիտի չանցնենք։ Այս ժամանակաշրջանը, որ մեջ գաբրինք, փորձություն մնե։ Երանիտը օգտագործենք, ավելի դերոջը մոդենանք, ավելի մաքրվինք, անոր թեմքը խնդրենք, և այս փորձութենան ալ հաղթական դուրս պիտի գանք։ Թող Սուրբ Հոգին ասված այս խորհրդածությունը մեր սրդերում մեջ թրոշմե, և խորինք այս ճշմարտություններու շուրջ, չի հուսահատինք, երբ փորձութենեք անցնինք, Աստուծո վստահինք, ան բարի հայր է, և անոր ծրագիրները, ամեն բոլոր ծրագիրները բարի են։ Թող Տերը ձեզ առատապես օրհնե իր բարքին համար, ամեն։